Վանաձորի 6-րդ հիմնական դպրոցում Հայաստանի Հանրապետության օր ներգով, ապա նաև 1 րոպե լրության փայրերիքի սահմանների պաշտպանության ժամանակ իրենց կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակը հարգելով են սկսում Լոռու մարզի հիմնական դպրոցների երրորդ առաջնության արդյունքների ամփոփումը։ Սպորտլանդիան կայացել է 6-րդ դպրոցի նախաձեռնությամբ ու Լոռու մարզպետի աջակցությամբ։ Պետք է այս ավանդույթը շարունակել, նաև մտադիր ենք համայնքային մրցաշարեր անցկացնելու մարզային, բայց ընդգրկելով համայնքային թիմերը, այլ ոչ թե դպրոցային միայն։ Շատ կարևորում ենք Սպորտլանդիայի առկայությունը դպրոցում, սպորտի, քանի որ աշակերտները հենց դպրոցում են դաստիարակվում, մարզական պատրաստվածություն են ձեռք բերում և կարևորում են թե բանակը, թե մարզային կյանքը, սպորտային կյանքը։ Առաջնությունը նվիրված է հայկական բանակի օրվան ու զոհված ինձարայողների, մասնավորապես 6-րդ դպրոցի սաների հիշատակին։ Հրոսաբար զոհված տղաների ծնողները ևս մասնակցում են միջոցառմանը, նաև պարգևատրում հաղթողներին։ Նրանք շատ արդյունավետ և կարևոր են, նախ շփումների առումով, երկրորդը մրցաշարերի, մրցումների մակարդակը ավելի բարձր է լինում այդ պարագայում։ Առաջնությանը մասնակցել են 12 թիմեր Վանաձորի, Ալավերդու և Տաշիրի դպրոցներից լավագույնները պարգևատրվում են պատվոգրերով ու մեդալներով։ Այս ձևաչափով մրցույթ, որին մասնակցեն միայն հիմնական դպրոցի աշակերտները, առաջին անգամ է կազմակերպվում, այն կնպաստի սպորտի զարգացմանը ու առողջ ապրելակերպին։ Երեխաների ոգևորությունը մեծ է, սպորտի հանդեպ էլ հետաքրքրությունը կկրկնապատկվի, ասում են, հաղթանակը դժվար էր, բայց հաջելի։ Հակառակորդ թիմերն էին ուժեղ, դժվար էր։ Մրցույթը շատ դժվար էր, բայց մեր թիմը ավելի ուժեղ գտնվեց, առաջի տեղն ենք գրավել, խաղը ընդհանրապես թիմային էր մեր, պատկերացում չունեինք, որ առաջի տեղ կգրավեինք, բայց նպատակ ենք դրել և իրականացրել ենք մեր նպատակը։ Սա նորույթ է ու արդեն ինձ թվում է շարունակական կեղմի, ոչ միայն բասկետբոլի, վոլեյբոլի, խաղային բոլոր ձևերը, որ մեր ծրագրով կա, սա ավելի շատ հայրենադաստիարակչական միջոցառում է, քան ավելի շատ մրցույթային, բայց մրցումը թեժ է։ Սպորտլանդիայի արդյունքները ամփոփելուց ու պարգևատրման արարողությունից հետո Լոռու մարզպետը շրջայց կատարեց դպրոցի տարածքում, ծանոթացավ խնդիրներին, դասապրոցեսի կազմակերպմանը, եղավ համակարգչային սենյակներում, մարմատ լաբորատորիայում, հանդիպեց նաև ուսուցիչների հետ ու պատասխանեց նրանց ուզող հարցերին։ Դրանք հիմնականում վերաբերում են դպրոցի վերանորոգմանը, աշխատավարձերի դրույքաչափերին, լաբորատորիաներում սարքավորումների մաշվածությանը ու նորով վերազինելու անհրաժեշտությանը։ Մարզի ղեկավարը վստահեցնում է, որ կառավարությունը ֆինանսական անհրաժեշտ միջոցներ ունի և դպրոցի խնդիրները կկարողանան շուտով լուծել։ Անընդունելի է, որ մարզկենտրոնում գործող դպրոցները մինչ այժմ անբարեկարգ են ու անհրաժեշտ վերազինում չունեն։ Այստեղ ջառուցման հարցը լուծված է, կոսմետիկ նորոգման կարիք կա։ Խնդիրները կգույքագրվեն ու կներկացվեն կառավարություն ֆինանսական աջակցություն ստանալու համար։ Տաթևակոպյան, Մերտադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։